Հարգելի վարչապետ, հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, ճիշտն ասած, չեմ կարողանում պատկերացնել, որ ես կարգի ելույթներ եմ լսում, շատ վատ եմ ինձ զգում, հաշվի առնելով, որ արդեն 2 տարվա գումարում է, պետք է ըմբռնում լիներ, գիտակցություն լիներ, ու ուր են գնում, ինչ ենք ուզում մեր երկրի համար. Նախ ինչ է նշանակում 2022 թվականի տարեկան զեկույց, այն ինչ որ 22 թվականին կատարվել է, այն ձեռքբերումները, այն աճը աննախադեպ, այն սոցիալական վճարները, այն որ բանակը դառնում է հայկական, մեր բանակը հայկական բանակ չի եղել, բոլորը լավ գիտեք, որ նստած հեռախոսներով, SMS-ներով տեղեկություն են հաղորդի այլ երկրների, ու ձեր ժամանակ է եղել այդ ձևի բանակ, ու դուք էլ լավ գիտեք, որ այդ ձևի բանակ եք ունեցել, հիմա կառուցելով գնում ենք, ինչքան հնարավոր է, սա առաջինը, երկրորդը ինչ ենք ուզում մենք, ուզում ենք կրթվեն, որ հասկանան այս գիտակցությամբ, այս ելույթներով, եթե դուք այսօր ունեք X%, մենք կրթելու ենք հասարակությանը, ունենալու ենք ինստիտուցիոնալ պետություն, բոլոր ինստիտուցիոնալ կառույցները աշխատելու են, ձեր տոկոսը ամեն անգամ նվազելու է, որտեղ գալու եք այս կարգի կեղծ ելույթներ ունենակ, առանց հիմնավորման, մարդիկ էլ ձեզ ընդհանրապես ձայն չեն տալու, սա առաջինը, բայց մի ելույթ է եղել, որ ինձ շատ է դուրեկել, ուզում եմ դրա մասին խոսամ և մնացած մի քանի ելույթների պատասխանն եմ ուզում տամ։ Գառնիկ Դանելյանը եկավ, գյուղատեսությունից խոսեց, մասնագիտական թվեր ասեց, գործադիրը վաղը կպատասխանի իրան, էսա դասական ազգային ժողովը, հիմա գալիսա Տիկին Խամոյանը, ասմա գիտեք ինչ եսպես ասիք, դուք ենպես գնացիք եկակ, ուր այդ արտաքին գործ, արտաքին գործերի նախարարությունը Հայաստանի Հանրապետության արտաքին գերատեսչությունն է, բոլոր տեղեկությունը այլ երկրների հետ, այլ փաստաթղթերը, որը Հայաստանից դուրս կնքվում է, կնքվում է արտաքին գործերի նախարարությունում, այդ ինչ արհամարական վերաբերմունք է, թե պետք է տենց լրագրողական այս կամ այն կայքից մի հատ տեղեկություն վերցնեն ու հասարակությանը ասեն, նայեք էսա, տեսեք ինչ էին ասում, տեսեք, իսկ այդ ես կարող եմ հարցնալ Տիկին Խամոյանին, այդ երկրորդ և երրորդ նախագան լավ ադրբեջաներն էին խոսում, ադրբեջանի նախագահը ժպտում էին, մի հատ կարող եմ իմանալ, այդ ինչ էին խոսում, այդ ինչ ձևա, մի հատ էլ երկրի վարչապետին ասում, այդ ինչ էիք բանակցում, ես էլ ասում եմ, որ ադրբեջաներն իրար հետ խոսում էին, հիմա թող բերեն, ինչ են խոսացել ադրբեջաներին իրար հետ, երկրորդ և երրորդ նախագահ, երկուսն էլ ադրբեջաներին են խոսում, հիմա ես այդ հարցն եմ տալի Խամոյանին, մյուսը, պարոն Մինասյանը ստեղ չի, մեր գործընկեր պատգամավորն ասում 143 միլիարդ ենք հավաքել, ձեր իշխանության ժամանակ, երբ որ դուք պաշտոն եք զբաղացել, բարձր պաշտոն եք ունեցել, 19 միլիարդ է եղել, 143 միլիարդ, բա չեք ուզում դրա պատասխանը տակ, ինչ է եղել 19 միլիարդ, ինչ է հիմա 143, այդ 143-ի մեջ մտնում է, որ կերել են թույլ բանակ, վատ կրթություն, վատ առողջապահություն, սոցիալական վճարների ոչ ամբողջական վճար, կամ պարոն Ռոստոմյան ասում է 133 տարվա ենք, մեր գործընկերն ասում է, բայց դուք Թիֆլիսում էիք, Հայաստանը ծանր վիճակում էր, ասում է, բա որտեղ պետք կլինեինք, պետք է գայք Հայաստանի սահմանները պաշտպանեիք, հիմա դուք ինչու՞ եք մեղադրում, մեղադրում եք, որ Գեղան Մանուկյանը գնաց, ասում է, 91 թվականից տարբեր Իզվեսյայումով երբ ուզեցելա, ինչ հոտված ուզեցելա, տպելատվեք, կարող է մեկս չենք գիտակցում դա, դե շատ լավա, շատ ուրախ եմ, 91 թվականից, հարց եմ տալիս, ձեզ էլ պարոն Խաչատրյան, դուք շատ տաղանդավոր, գիտակից մարդիկ եք, 91 թվականից, ինչի միջազգային հանրությունը Ղարաբաղը չճանաչեց որպես պետություն, կամ չճանաչեց որպես Հայաստանի մաս, կամ չպաշտպանեց, որպիսի նա այդպիսին լինի, թողել էին այլ երկրների քմաճույքին, այո, այո, ու ձեզ մի բան էլ ասեմ, Սերյան Օհանյանը, ես կարծում եմ, թույլ չի տա, որ չի ստի, 90-ականներին էլ է մեր հաղթանակը պայմանավորված եղել այլ երկրների հետ,
Հիմիկվա պարտությունն էլ այլ երկրների հետ պայմանավորված։ Սա բոլորս լավ գիտակցել ենք, ես 90 թվականից, 91 թվականից ամեն ինչից ինչ որ աստիճան տեղեկացված եմ եղել եւ իմացել եմ, որ պային ինչից են դժգոհ Հայաստանից, որ պային ով ինչ է ուզում գերտերությունները, որ պային է սկսել ակտիվանալ գերտերությունների մասնակցությունը, բոլորս լավ գիտենք։ Զենք եք ուզում, չեն տալիս, զենք եք ուզում, պետքա կտան, այդ ով չգիտի։ Կամնեցել մի մեղադրում եք մեր այս հնարավորության սահմանափակ հնարավորություն ունեցող պետությունը, որ դեռ ձևավորված չի, ինստիտուտները 30 տարի մսխել ենք, չենք ստեղծել, ինչ պետք անեն, փոքր 3 միլիոնոց երկիրը, այդ ինչ պետք անենք, որ չենք կարողացել անել։ Եթե մարդը ասում է, դիրքերը զիջի, դիրքերից դուրս եկեք, որպեսզի մեզ ավելի լավ հարվածեն, այն մյուսը չգիտեմ ինչ անում, որ ATS-ները լավ աշխատեն, ի՞նչ եք ուզում, հիմա մեր ուզածն ի՞նչ է, մի բան կարող ենք անել, հզորացնել տնտեսությունը, ծնելիությունը, մի օր չեղա, որ ասում եք ազգային բան ենք, կուսակցություն ենք, մի օր եղավ, գակասեք ժողովուրդ, խնդրում ենք մի երեխա ավել ունեցեք, այդ որ ասում ենք տնտեսություն, այդ նշանակում է բանակ, կրթություն, առողջապահություն, ծնելություն, փող պետք է ունենես, որ այդ ընտանիքը պահես, գումար, միջոց, բա ի՞նչ է ձեր ուզածը, որ մենք ինչ կարգի երկիր ունենանք, մի օր ես չի եղել, որ լսեմ, մեկը տասի, որ եկեք ամեն ինչ անենք, որպեսզի և ծնելիությունը ավելանա, և աշխարհում, որտեղ որ մարդը իրան իդենտիֆիկացնում է, նույնականացնում է որպես հայ մարդ, պայմաններ ստեղծենք, բերենք Հայաստան, որ Հայաստանում ոչ թե 3 միլիոն բնակչություն լինի, այլ 5 լինի, 6 լինի, չէ, այդպես բաներ չենք լսում, եկեք մի հատ ծրագիր գրեք, ես էլ կոչ կանեմ բոլոր հարուստ մարդկանց, ֆինանսավորենք և ինչքան մարդ կա կմասնակցենք, ես ձեզ եմ ասում, որպես կուսակցություն, բերեք մի հատ ծրագիր, որով մենք պետք է աշխարհի բոլոր հայությանը բերենք, ով որ էլ վատ հայերեն է խոսում, այստեղի մեր ուսուցիչներին մենք վճարենք, որպեսզի լավ հայերեն սովորացնեն։ Բերեք ծրագիր, բերեք, այդ է ազգային ծրագիրը, եթե ուզում ես Հայաստանը հզոր լինի, առաջ երտին պետք է ունենաս հզոր տնտեսություն, երկրորդը պետք է բնակչություն ունենաս, որ այդ բնակչությունը սահմանը պահի, արդյունաբերություն տա, գյուղատնտեսություն զարգացնի։ Ես խնդրում եմ, ես եկեք փոխենք մեր հարաբերվելու ձևը, նախ առաջինը հարգենք, հիմա հասկացանք, ասել ենք ժողովրդավարություն, ուզում եք ասեք ինչ, խարոշի տղեկ եք կամ կանայք մեկ-մեկ տնցեն իրանց, հասկացանք, ժողովրդավարության ժամանակ պետք է լռենք, հարգենք, ասենք ինչ ուզում է թող խոսի, բայց դա չի նշանակում, որ հասարակությունը հենց այդ ձևի ինչ որ դուք ասում եք, այդ ընդունում, հասարակությունը կրթված է, եթե մեկն էլ կրթված չի, մի կրթված մարդու մոտենում, ասում այն ինչ էին ասում, այլ ասում է գիտես ինչ, 30 տարի իշխանությունը իրանց ձեռքն էր, ոչ մի բան չարեցին, հիմա ես մեր երիտասարդներն են եկել, ուզում են մի բան անեն, չեն թողում, ես խնդրում եմ, եկեք նորմալ համագործակցենք, աշխատենք, ես ասեցի, շատ լավ ելույթ եք ունեցել, թող գյուղատնտեսության նախարարությունը ձեզ պատասխանի, էտա դասական տարբերակը, լավ եք արել, ապրեք, ես շատ շնորհակալ եմ, շատ կուզենամ, որ բոլոր ոլորտների համար խոսեք, կուզենամ պարոն Խաչատրյանն էլ մի հատ ոլորտ գրկի ու գնա առաջ, ասի եկեք ես տանենք, զարգացնենք, ժողովուրդ խնդրում եմ էլ եկեք Հայաստանը սիրենք, հարգենք, ոչ թե կուսակցական գիտակցությունից ելնելով, որ մեր կուսակցությունը ասում է, բայց որտեղ պետք է լինենք, Վրաստանում նստել են, այստեղ կործանվում է Հայաստանը, ասում է, բա որտեղ պետք է լինենք, ուսա համարում եք, եթե այդ ձևով պետք է պատասխանենք մեկս մյուսին, ով ոնց ուզում է պատասխանում է, ոնց ուզենք նենց կպատասխանենք, դա անելու բանը, եկեք իրար հարգենք, եկեք ես ամբյոնը հարգենք, Հայաստանի հասարակությանը հարգենք, շատ ժամանակ օրինակ, որ ես նստած եմ լինում էստեղ, տեսնում եմ կեղծ ելույթը, ես շուր եմ գալի, իմ ընկերոջը ասում եմ, բայց մեղքը չեն ես մեր մնացած պատգամավորները, որ սենց կեղծ ելույթ են լսում, գոնե ես մարդանց մի քիչ ավել վճարենք, ես ժամանակը չեմ, շնորհակալություն։